Մեկ օր ամերիկյան համալսարանում որպես երրորդ կուրսի ուսանող։ Օրը սկսում ենք ժամը 9-ին և առաջին դասը Writing for Media, որի շրջանակում խոսում ենք ժուրնալիստիկայից, մարքեթինգից, անձի բրենդինգից, մի խոսքով շատ հավես դաս է։ Մյուս դասը իմ ամենասիրելին է, որովհետև պատմություններ ենք հորինում, պատմվածք ենք գրում ու շատ կարդում ենք, կոչվում է Creative Writing Fiction, բայց այդ դասին չի կարելի հեռախոսներ, դրա համար սա տեսնում եք արդեն այն մյուս դասից, որը կոչվում է Film and Video Editing, ու ճիշտ կռահեցիք, այստեղ մենք դիտում ենք ֆիլմեր, վերլուծում ենք ֆիլմեր և ստեղծում ենք սեփական ֆիլմը։ Այս դասին մենք պրեզենտացիա արեցինք և պատմեցինք դասարանին, թե ինչպես ենք մենք պատրաստվում նկարել ֆրանսիահայ նկարչի մասին դոկումենտալ ֆիլմ։ Այս բոլոր թղթերը մեր դասարանցիները մեզ համար են գրել անանուն և հետո հանձնել են, այստեղ խորհուրդներ և կարծիքներ են մեր ֆիլմի հետ կապված։ Հաջորդ դասը հոգեբանության դասն է, որը երկու մասով ենք անում։ Առաջին մասին լսում ենք լեկցիա, երկրորդ մասը հիմնականում էքսպերիմենտալ է, ինչ որ թեստեր ենք անում, մեր մասին ենք իմանում։ Մի խոսքով, տեսնում եք նե, որ ամերիկյանը զարդարել են Վալենտինի կապակցությամբ։ Վերջին դասը հայոց պատմությունն է։ Շատերը թյուր կարծիք ունեն, որ ամերիկյանում հայոց պատմություն կամ լեզու չեն անցնում, բայց իրականում անցնում են, էն էլ ինչքան լավ։ Մի խոսքով, ժամը 9-ից մինչև 4:30 առանց ընդմիջում դասերից հետո ես գնում եմ տուն։